Բարոյս զարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները։ Այսօրին իմ հյուրն է Երևան 2085 նախաձեռնության ղեկավար Հովհաննես Շահինյանը։ Բարոյս։ Բարոյս։ Հովհաննես Շահինյան, շնորհակալ եմ ներավերդ ընդունելու համար։ Օրս Նիկոլ Փաշինյանը ելույթ ունեցավ ազգային ժողովում եւ առաջին անգամ ուղիղ իմաստով, այսինքն առանց ենթատեքստի հայտարարեց, որ իր սխալ որոշման հետևանքով է հետևանքով են հազարավոր տղաներ զոհվել, որ ինքը կարող էր, կար հնարավորություն խնդիրը լուծել, այսինքն այս տեսքը ստանալ Արցախի առանց հազարավոր զոհերի, բայց համարձակություն չի ունեցել։ Դարպես ինչ էր ձեր համար իր այդ ելույթը, ինչի համար էր այդ անկեղծությունը, եթե կարելի է դա անկեղծություն համարել, արդյոք դա ինչ-որ նոր աղետից առաջ հին մեղքերի խոստովանությունը, որպես նորերը ավելի հանգիստ ընդունվեն։ Շնորհակալ եմ հրավերքի համար։ Խնդիրը նրանում չի կայանում, որ առաջին անգամ հայտարարվում է գտել են մեղավոր, հա, մեղքի բաժինը վերցնում իր վրա։ Մեղքի բաժին միայն ինքը չունի, մեղքի բաժին ունեն բոլոր այն պետական այրերը, ովքեր ունեցել են որոշումներ կայացնելու և հրամաններ արձակելու իրավունք։ Իսկ երբ պատերազմից հետո Փաշինյանը հայտարարեց, որ եթե ես չպատերազմեի, ապա ինձ դավաճան կհայտարարեիք, կճանաչեիք, ինչ պետք է ես անեի։ Այ գիտեք, դա շատ կարևոր պատասխան է։ Ինչ պետք է աներ Հայաստանի ղեկավարը։ Մենք չենք խոսում Նիկոլ Փաշինյանի մասին, խոսում ենք Հայաստանի ղեկավարի մասին։ Երբ այդ ոչխար Ալիևը խախտեց բոլոր այն պայմանավորվածությունները, որ խնդիրը չպետք է լուծվի պատերազմով, խնդիրը պետք է բացառապես ունենա խաղաղ բանակցային բնույթի, ինչի համար ստեղծվել էր այդ ԵԱԿ Միսկի խումբը։ Եվ նա օգտվելով առիթից հզորացավ, մենք էլ արդեն բավականին հանգստացել էինք, մեզ համարում էինք խնդիրը լուծված, եւ չգիտես թե ինչու մենք չենք ճանաչել Արցախի անկախությունը։ Տեսեք, դրեց խնդիրը լուծեց առանց միջազգային որևիցե հանրության կամ կազմակերպության հետ քննարկելու։ Իսկ մենք ինչ էինք անում, ինչու էինք միայն միջազգային հանրությունից աղերսում Արցախի անկախությունը, կճանաչեն թե ոչ, դա իրենց խնդիրն է, բայց մենք ինչ էինք անում։ Պարոն Արցախի նախագահներ, Հայաստանի ղեկավարներ, դուք ինչ էիք անում այդ խնդիրի լուծման համար, ինչով էիք զբաղված, միայն ուստրիցա գորտի բդեր ուտելով եվրոպական կամ այլ քաղաքներում հանդիպումներ անցկացնելով։ Խնդիրը պետք է լուծվեր, ճանաչվեր Արցախի անկախությունը, բայց չի արվել։ Եվ ես պետք է ասեմ, որ ես չեմ համարում, որ Փաշինյան Նիկոլը այդ արյունարբու գազանը, այդ խելապակասը ինքը սխալ է արել, որ մտել է պատերազմի մեջ, երբ սկսվել է պատերազմ։ Իսկ ինչ պետք է անեինք, Բորիս, դու պատկերացնում ես մարդ, որը կորցրել է պապուն, հորը, ամուսնուն, որդուն, ազատագրվել է մեր հողերը, մեր հայկական հողերն է ազատագրվել, մենք չենք գնացել նվաճողական պատերազմի, եւ այդ հողերի նկատմամբ կա ագրեսիա, կա սանձազերծում, պատերազմ է վերսկսվել։ Ինչ պետք է անեինք, դու պատկերացնում ես կբռնեին Նիկոլին, թե Սերժին, թե Ռոբերտին, թե Լևոնին, վիզը կկտրեին, կասեին ոնց, այսքան մենք զենք, զինամթեր, տարածաշրջանի մարտունակ բանակ, ոնց թե դուք սենց խաղաղ ճանապարով հող եք անձնում։ Մի հատ եկեք մտորենք, այդ հարցի պատասխանը գտնենք, հետո մեղավորները ամենահեշտ գործն է մեղավորներ գտնելը։ Հիմա դրա ժամանակը չէ, այս պահին բացառապես միայն համախմբում։ Բայց ով տեղյակ չէր, որ բանակցությունների սեղանին դրված այդ փաստաթղթերով հարակից շրջանները Արցախի պետք է հանձնվեին։ Բոլորն էլ տեղյակ էին։ Դա եմ ասում։ Այսինքն այս ժնույն ժողովուրդը, որը ասում եք չէր համակերպվի, չէր հասկանում, որ այդ շրջանները պետք է հանձնվեն։ Բայց արդյոք միայն շրջաններն էին ուզում։ Արդյոք միայն շրջաններն էին ուզում։ Ես ու դու չենք տիրապետում այդ պատկերին։
Կարող է արդեն հրեշը այնքան է հզորացել, որ նա չի բավարարում։ Եվ կներեք, ձեր հարցին ուղիղ պատասխանել է երեք ոչ ոչխար Ալիևը։ Նա իր հարցազրույցում խոսել է Երևանի մասին, խոսել է Սևանի մասին, դե Զանգեզուրը նա արդեն էլ չի պատկերացնում, որ իրենց չէ։ Խնդրեմ, ձեր հարցի պատասխանը հենց նոր հնչեցինք, երեկեն հնչեցինք։ Ձեր խոսքում ասցիք միջազգային հանրության տեսակետը առանց հաշվի առնելու, բայց իրականում բոլոր փորձագետներն են ասում, որ Ադրբեջանը կարողացել էր բոլոր ուժային կենտրոններից ունենալ համաձայնություն, ելնելով Փաշինյանի վարած քաղաքականությունից, հրապարակային հայտարարություններից։ Ինչ, որ ինչ, Արցախը Հայաստանը եւ վերջ, հա, այս այդ մի հայտարարություն է։ Ոչ միայն դա, բարես, դա շատ ճիշտ արել, որ այդ հայտարարությունը արել է։ Ես էլ եմ հայտարարում։ Արցախը Հայաստանը եւ վերջ։ Վարչապետ չէ կարող հայտարարել, դա հետևանքներ չի ունենա։ Իսկ ինչ է, Սերժ Սարգսյանը ասում էր Արցախը Հայաստան չէ։ Կարծում եմ, որ կան տարածքներ, որ մենք ճանաչում ենք ադրբեջանական, բայց դա չի ասել, որ Արցախը Հայաստան չէ։ Եկեք այդ միջազգային հանրությունը ամեն ինչը դնենք մի կողմ։ Եթե մենք մեր սխալները չուղենք, մենք ճշմարտությանը ուղիղ չնայենք եւ չբարձրաձայնենք, այդ մնացած ամեն ինչը սին դատարկ խոսակցություններ են։ Սրանից նրան, նրանից նրան։ Հիմա քանի որ դուք ասացիք, որ Փաշինյանը մեկ անգամ արդեն ասել էր, հիմա անհրաժեշտությունը ինչու՞ն ներկայանում, որ նորից խոսվեց դրա մասին։ Խնդիրը կայանում է նրանում, որ ախորժակ ուտելուց է բացվում, արդեն նոր տարածքների պահանջ են իր առաջ դնում, և ինքը պատրաստ չի դրան դիմակայելու, պայքար տանելու, համախմբելու, ազգը համախմբելու, սփյուռքը համախմբելու, բարեկամ երկրները համախմբելու, հրավիրի բոլոր նախագաներին, ով նրանք ովքեր որ Արցախից են, բացառապես պետք է քրեական գործերը կասեցնել այս պահին եւ խնդրել, ինքը պետք է խնդրի, մենք պահանջելու ենք, մենք պահանջում ենք, որ նրանք պետք է գնան Արցախ, նրանց գնալով արդեն ուշադրություն է սևեռվելու նաեւ հենց իմ ու քո նշած միջազգային հանրության կողմից, իրենց կապերը, իրենց կարողությունները, իրենց հնարավորությունները եւ առանց իրենց փողերը հաշվելու, մենք երկուսս էլ գիտենք եւ բոլորը գիտեն, որ այդ մարդիկ ունեն շատ մեծ նաեւ հնարավորություններ, այո, ֆինանսական հնարավորություններ, ուղիղ։ Եվ այդ ֆինանսական հնարավորությունները այնպես չի, որ այս պահին ինչ որ խնդիրների մեջ են գտնվում։ Ամեն ինչն էլ հանգիստ իրենց համար, իրենց ունով աշխատում են։ Իրանք պետք է գնան այնտեղ եւ պատմության առաջ մնան որպես պետական, հասարակական, քաղաքական գործիչներ։ Այլապես քաղաքական ախտանոցան գնան։ Գնան այնտեղ, ինչ անեն։ Իրենց գնալով գնալու ենք մենք բոլորս, 70,000-անոց Արցախը մենք այսօր, իրենք պետք է գնան եւ համախմբեն Արցախի իշխանությունների կողքին։ Տեղում թող որոշեն, եթե իշխանությունները վարում են հակ արցախյան քաղաքականություն, թող տեղում դնեն, փոխեն։ Փոխեն, բերեն այնպիսի մեկին, որը որ այո, իրենք բոլորը վստահում են եւ համախմբել այդ իշխանության շուրջ։ Այսօր դրա առաջնորդ։ Ինչպես Փաշինյան չի թողնի իշխանություն։ Ո՞վ է Փաշինյանը։ Մենք համախմբել են այդ բոլոր նախագաները։ Փաշինյանը ինքը ընդհանուր հավաքական ուժերի կողմից եկած կերպար է։ Բաց հասարակություններ հիմնադրամ, Transparency International, միջազգային այլ հատուկ ծառայություններ, եթե մեզ ասում են արևմուտք, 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 Բորիս ջան, այդ արևմուտքը դա Լոնդոնը կամ Փարիզը, Բրյուսելը չեն, արևմուտքը մեզ համար դա Թուրքիան է, Թուրքիայի հետ մենք երբեք չենք ունենալու այս մակարդակի մեջ, եթե մենք գտնվենք տնտեսական այս իրավիճակում, կրթական այս իրավիճակում, հոգևոր գիտակցական այս իրավիճակում, մասնատված այս իրավիճակում, մենք երբեք չենք կարող այնտեղ, եթե վիլայետի կարգավիճակտան համարեք, որ դա բացարձակ հաղթանակ է լինելու։ Մեզ տալու են ստրուկ, ասենք, թե չգիտեմ, գաղութային երկիր, ասենք, նման մի կարգավիճակ է լինելու։ Իսկ իրենք ինչ են անելու, իրենց ներկայությունը շատ բան է փոխելու։ Ոնց թե, այդ հերոս դառնալը գիտեն, ամեն ինչին տեր տիրական դառնալը գիտեն,
Արցախով, Արցախին, Արցախում, եկ Արցախ եւ այլն եւ այլն։ Այսօր Արցախի կողքը կանգնելը չգիտե։ Բոլոր իրենց ընտանիքի անդամներով իրենք պետք է գնան եւ մենք պետք է նստածը ստեղները ամանչենք, վատը զգանք, ասենք նախագաները այնտեղ են, իրենց ընտանիքներին տեղափոխել են այնտեղ, ապրում են այնտեղ իրենք։ Մենք այստեղ նստել ենք, ինչ ենք անում։ Հա, հողը, հողը անվերադարձ չի, Բորիս, հողը հետ վերել կլինի։ Մարդն է անվերադարձ, մարդու կորուստն է անվերադարձ, բայց աշխարհը քեզ չի հարցնում։ Դու դեմոկրատական հողում ես հուղարկավորվել, թե բռնապետական երկրի հողում ես հուղարկավորվել, եւ դագաղի մեջ էլ գրպաներ չկան, որ փողերդ լցնես գնաս։ Այսօր կա մեր արժանապատվության խնդիրը։ Տեսեք, Փաշինյանի իշխանության այդ ուժերի եւ նաեւ իհարկե հանրապետականների այդ խելացի աֆերիստները որ կան, այդ թևը, չէ՞, ասենք օրինակ կուսակցությունում կա երի թև, ի՞նչ թև, ի՞նչ թև, սրանք էլ խելամիտ աֆերիստների թևն են, որ իրենց, ասենք, ինչ որ սենց այդ ճնշումներով, հարցազրույցներով, սրանով նրանով փորձում են այս ամեն ինչը սվաղել։ Հիմա մեզանից ի՞նչ է պահանջում։ 10 օր իշխանության գտնվելուց հետո Փաշինյանական կառավարությունը առաջինը հարցակվել է եկեղեցու վրա, եղբայր ջան։ Եվ ասում եմ, եկեղեցու պատմությունը հանեք, մենք դրա փոխարեն մցնում ենք սերրական պատմություն, դասիրակության, ես չգիտեմ, այն ինչ որ մենք դասական, ավանդական մեր ծնողները մեզ կարացել են բացատրել եւ դասիրակել։ Հաջորդը LGBT, չգիտեմ, ես ինչ, գերի պառատ, ինչը որ գնում ես, հեղինակավոր գեներալիտետը, որոնք որ ունեցել են նաև իրենց թերությունները, բայց իրենց հայրենիքի համար հայրենասեր մարդիկ էին, կտային իրենց կյանքը առանց աշկ տարտելու։ Կոնկրետ հենց վերցնենք Մանվել Գրիգորյանի օրինակը։ Տուշոնկա շոուն, այս ամբողջ լրատվականներով հասկանում ես, եթե դու ցանցը նայես, թե հանրապետությունում ոնց է փռված էս իրենց այդ քարոզիչները, նրանք բջիջների պես այսենց ամենտեղ ունեն եւ հասկանում ես, ասեցին մածունը սև է, վերջ, հաջորդ օրը բոլորը արտանում են, ասում են սև է։ Էլ չկա տրամաբանություն, չկա դպրոց, չկա գիտելիք, չկա ընտանիք, չկա արժանապատվություն, չկա ինքնասիրություն։ Դպրոցում գիտես ինչ է կատարվում, եղբայր ջան, աղջիկ երեխեքը կրիստալ ու կոկայներ են օգտագործում, դպրոցական երեխեքն իդեպ դիմում են ոստիկանությանը, անչափահասների այդ վարչությանը, ծառայությանը եւ քրեական հետախուզությանը։ Մի հատ այդ երեխեքին ուշադիր եղեք, ստուգեք խայտառակությունը, այս մեր ամբողջ գենոֆոնդը այսօր հոգևոր կյանքը չկա, թմրամոլությունն էլ մասայական է դառնում, էլ դրանից վեր հիմար մարդ ստանալ ու կառավարել երկիրը, սրանից փայլուն իրավիճակ աշխարհում գոյություն չունի։ Հիմա մենք խոսում ենք Արցախի մասին, ամենակարևոր պահը այսօր Արցախն է, ամենածանր վիճակում Արցախն է գտնվում, Արցախը, որը որ մեր լինել չլինելու հարցն է դրված, էլի պիտի կռիվ տանք, բայց այսօրվա կռիվը այն Հայկ Նահապետի, Տիգրան Մեծի ժամանակվա կռիվը չի, մարդիկ նստած են էկրանի առաջ, կոճակներ են սխփում, հասկանում ես, եւ պայթում, ատրակում, ոչնչանում են։ Հիմա ինչու Փաշինյանը պետք է պատերազմեր։ Այո, Փաշինյանը, չնայած ոչ մենակ Փաշինյանը, ես հիմա դա չգիտեմ, այդ խելապակասը, որ մի անգամ ասում է, ես մանդատ չունեմ, չեմ կարող բանակցել, մի անգամ ասում է, ես մանդատ ունեմ, երեք Արցախի խորհրդարանն էլ ասած, մենք ձեզ քեզ մանդատ չենք լիազորել, հիմա ինչև է, ես պետք է այդ նու Սերժի նկարած սահմանադրությունը, Քոչարյանի նկարած սահմանադրությունը, Լևոնի նկարած սահմանադրությունը սաղ սուտ են։ Վերջի սահմանադրությունը Բաղրամյան Երզկյան անկյունում կար տեղամաս, 8-ից 10 կողմ ձայնը հավաքել։ Չեմ ասում վատ սահմանադրությունը, չնայած վատ սահմանադրությունը, այս լղոզված պատասխանատվությունը, որ բերել դրել են ինչ-որ խորհրդարանի վրա, խորհրդարանում էլ որ նայում ես, 98%-ը մաքուր դեբիլներ են, մաքուր, նույնիսկ դրանց չգիտեմ, պատժելը պատիվ կլինի, չէ պետք է հանել շպրտել դուրս, հասկանում ես, ոչինչի ունակ չեն, ոչ իմանի պիտանի չեն իրենք, իրենք ուղղակի եկել են ընդեղ երկիրը կործանելու, կոճակ սխմելու։ Հիմա մենք պետք է այսօր ստեղ Արագի մեջ ընտրենք նախագահ, նախագահ ձևավորում է կառավարություն, այս խորհրդարան եւ այլն սաղ լուծարվում են, գնում են։
Այնքան ժամանակ, քանի դեռ մենք մեր խնդիրները, մենք մեր տեղը չենք հասկացել որտեղ է, ինչ ենք մենք ուզում, ինչ ենք մենք անում, ում հետ ենք անում, ում հետ ենք ճանապարհը անցնելու, ով է պատրաստ այսօր այս իրավիճակում մեր կողքին կանգնել, փողով առել են, լավ, այս ամեն ինչի մեջ, արցախցի իմ ախպերներ ու քույրեր, մի հատ դիվերսիոն խումբ պատրաստեք, այդ նավթամուղը օդ անեք, ժողովուրդ, օդ անեք, մի հատ քայլ արեք, մի բան արեք, արտանանք բոլորս. Այդ քան զինամթերքի փոխարեն մի հատ դրան ջրամբարները տալիս էիք, մտնում էին բանի տակ, քիմիական բան չունենք, եկեք էս ատոմակայանից մի քանի մեքենա, ինչ ատոմային այդ հեղուկները SNN-ն տանենք, լցնենք վրաները, թող սատկեն, պրծնեն, որ հասկանան ինչ է, եթե սենց դրած ոչնչացնում, մենք դրել ենք, ինչ որ շարժվում ենք այս օրենքը, սենց Կարմիր խաչը ինչ կա, սի Կապույտ մայիկը ինչ կա, սի գլուխները պատով են տվել, մեր գոյության խնդիրն է, մեր երեխեքը այսօր դառնում են մորֆինիստներ, նարկոմաններ, անհոգի մարդիկ, բայց այդ չի, հայ ծնվելը եղել է պատիվ, հայ լինելը եղել է պատասխանատվություն, մենք առաջի Աստու առաջնեկն ենք, մենք հազարավոր նահատակներ ենք տվել ճշմարտության համար մեր կյանքում, հասկանում ես, մեզ կոտորած, մեզ վրա հարձակումներ եղած, մեզ զավթած բազմաթիվ հզոր պետություններ ոչնչացել են, այդ իրենց ազգերը, ժողովուրդները չունեն հայրենիք, բայց մենք ունենք այդ մի կտոր հողը, այդ հողի վրա, որ դու կանգնում ես, դու ուժ ես ստանում, դու քեզ մարդ ես զգում, դու քեզ տանտեր ես զգում, ուր ուզում ես գնա Կրեմլի կողքը ապրի, ուզում ես գնա Էֆելի կողքը ապրի, քոնը չի, էս ա մեր տուն ու տեղ, էս ա մեր հողն ու ջուրը, մենք էս ամեն ինչը պետք ա կյանքի գնով պահենք, ոչ մեկ այս կյանքում հավիտենական չի, չկա այդպես բան, միակ բանը, որ դու աշխարհին հրաժեշտ տալուց, աչքերդ փակելուց քեզ մարդ զգաս, ու քո ընտանիքի առաջ, քո սերունդների առաջ, քո ծնողների առաջ, ցույց տաս, որ անիմաստ չի եղել քո ապրելը, սա է խնդիրը, եւ այս ամեն ինչը շատ մեծ համախմբում կարա լինի, հենց այս պահին պետք է համախմբվեն նախագաները, գնան կանգնեն Արցախի իշխանությունների կողքին, Արցախի կողքին, լավ, սենց ասեմ, եթե ձեր հորդորը չեն լսում, ինչ է սպասում Փաշինյանին, իր իշխանությանը, Հայաստանին, Արցախին, հորդորը չեն լսում, ուրեմն իրենք լինելու են, իրենք գանվելու են անարգանքի սյունին, իրենք կորցնելու են այն ինչ որ ունեն, այդ ամեն ինչ, ամբողջ ազգային ացվելու է, մնալու է պետությանը, իրենք կորցնելու են բոլոր այն կոչումները, որ իրենք ունեն, այդ իրենց կյանքի ընթացքում, որ մի ամբողջ թաղ էին իրենց փեսային օժիտ տալիս, արաբկիրի պես կամ մյուսը կամ էս հանքը կամ չգիտեմ ացուխը կամ ջեկը, ֆլանը, ֆստանը, բանկերը եւ այլն, այդ ամեն ինչները մնալու է այս ազգին, եւ մենք այդ եղածի շնորհիվ զարկ ենք տալու մեր տնտեսությանը, զարկ ենք տալու մեր սպառազինությանը, մենք պետք է ունենանք այնպիսի մի գործիք մեր ձեռքին, դա կլինի քիմիական, դա կլինի ատոմային, դա կլինի չգիտեմ ինչ որ մի նոր բան, որ ասենք դեռ մեր ուղեղները բավականացնում է, որ մենք կարողանանք այդ հայտնագործություններ անել, բազմաթիվ հայտնագործություններ այս աշխարհում հայերը կանգնած են եղել կողքներին, եթե իրենք չեն եղել հենց դրա ակունքներում կանգնածները, Ալիխանյանները, Մերգելյանները, Օրբելյանները, հասկանու Օրբելիները, միայն այդպես մենք կարող ենք ունենալ մի զոնցիկ մեր Արցախի, Հայաստանի գլխին, որ մեզ հետ հաշվի նստեն, եթե քեզանից չվախեցան, կյանքում չհավատաս, որ քեզ հարգելու են, եւ արևելքն ու արևմուտքը պատրաստ կանգնած են քեզ ոտի տակ լրիվ սրբելու, ոչնչացնելու, հյուսիսն ու հարավն են սենց, հլը օլոմբա վիճակ, հարցական պահիտակ, իհարկե եթե տեսնեն արդեն սյո տապալված ես գետին, արդեն իրենք էլ իրանց դանակը կբերեն, մի կտոր էլ կտրեն, ասենք տեղի ստանեն, սա է։ Հիմա ինձ սպասել ապրիլ 19-ի Փաշինյան Մոսկովյան այցից, ինչ է քննարկվելու ձեր կարծիքով, հատկապես հաշվի առնենք այն, որ Փաշինյան այցից առաջ բական սուր հակառուսական ելույթներ է ունենում, հապկը ասեց, որ չգործող կառույց է կամ տապալված, չեմ հավատում այդ իր ելույթներին, դա ինքը անում է, որպեսզի սանկցիաների տակ մենք չընկնենք, քանի որ կրկնում եմ, այդ նույն Եվրոմիություն, հա, վերցնենք Եվրոմիություն, Կիպրոսին օգնել, հա, որ Թուրքիան մտել է Կիպրոս, Վրաստանը Եվրոմիություն ա գնում իբրև,
Genum er, cânere ca velci. Vrea să stai în ochnele. Abhazia e harofain, oseția e harto, vor evite mi ban, mata, matin tavele. Hascați am vrea ținere, dramat, lăsăm în chidenți verci în haita la răsiunere, astfel mi voci sancționeri, ne mi analu, voci vor evite, e croce acate în bațelu, voci hantinere în stercelu. Duc mergul în sar cum e. Săranți, ambos ce uși cum e, că poc, levanalna, ev, pornă cu ciune, Berel, măținel, et geo, et coșvor globalisteri cu omit, stăcțen hamashcara în care revoluțion. Mă îndrăt unac martic cien, ghech bărjan. Mă încântanic pahog martic cien, încântanic asiro, haidenic asiro. Mă înc sir tunenc. Ai mena că sir tam mănați vor mă încen corcere Boris. Mănați am men încă candve la nersu. Amen în ce, e tasatneri, e șofi, zut, e ca reții gânale, dar la moma varuciun, în ce vor. Menke sot pet ca vera gâtnec mes, menke pet ca vera țamven. Isk inca, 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 babkin arar cțian, e sot, lasem de zi, curator, n-ai de haia asta, n-ai de haia mare, m-a chei de aunat, ca o azez, tana pe zoși în bancea. Ce vedeți, aveți să mă sărbă? De, ira pe sana, că într-o nacă în bancă armenă, inca haia asta, n-ai energetic, et resurs neri, mătnel, helnelu, n-a eu n-a erel, ghera cum forti, n-a ha gaz, genjo, n-a. Armenă, le sarxian, e tehnatul, e Sahmana Druciune vor sens greții, imbereții, voșme că zvoși în ban, ce încasca nu. S-a încasat ușa în caruții, paștonia ei hasume, s-a asume, nu, urnec, David Tonoian, ha? Asume de meg ce ghide în ovin ce ia pata sa ne spahisnaia, în pahisnaia, meg es masinele în hosel. Varcea pe te sa se snaha ganena. Mes ima pet că aragi meci pohel. E artaramit, Ideaua bană linișat, țancalia, mart vor ir chiar cum ir aprați, ir paștona varman, jamana ca hatvați, ma pa suțele vor încă unii scăzbuncteri, încă unii obiectivuțiun. Beru, ait mart în șana cum e. Andra Petrucian, nahagat, stai să mergi caravaruțiun, vor recavari ieri de aici în jamana, începem încă ira viceachit, stau feng, hascan în kincea, e es. Lărpanuțe, spornă canuțe vor sarchele, hăcănele, ideava pașpan, amena tarazvați, oameni, ideava pașpan, cananți ideava pașpan, erehechi ideava pașpan, papichi tatichi ideava pașpan, mazeret către lui ideava pașpan, giurcita lui ideava pașpan, amen cinca, sens de relen, ghiugero, amen cio, sens pachele, asta nu este. Baiți, arele, ierpen arel. Astfel Nicolă, Nicolă Carlos Petrosiani, Jamana ca hatvați, hava ca gărvați tagaia. Nicolin vor el, Dashinkov, spara pe tia ahpor mijlocov, pogat alise in vorgan, araratov, banovet, gorța calneri, ne spuse spata ha, când ireați gorța calneri, vei mena azga in jogo. E gorța calneri, ne spune pet că gănas azga in jogo. E toze toc ce în înger, e sa, e sa, e sa, e ce muzum hosel, e viete iran chesul, anem peta ca n-am mai tcailer, e licen hosel. Bai, ce e sa, e ce e nesuna ca nerița galis. Ai sa, e ce e him chere, sermere ce him chere, dar vei la nesuna ca neriț, e viechele. Nici baner, gânume mergem, Sergi. Cu toia ne nicio vei zbavați. Ațelea, și Andrei Adarna. Et haga panele vor Paris pe târnum dur să ingal. Vigen Sarkisian în ce vrei zbagvați? În ce vrei zbagvați tăi? În ce în anum? Et zorov șarov marcan sanele în pogot. Hamai nerin, mars pe tara nerin, electrocanțerin, gazi himnac nerin, mius nerin. Ha, banii zgverți numen, arțahi pogoțiți, alfan vers numen, de arie, banta numen, atare ne încanem tare, el ova gânațe Nicoli Hetevis, Pavlik Manu chiar mi-a smerg să exibile amân, de la ova gânațe, taran Sevani Bajin, Sevani Bajin și taran, Sevani Bajin și taran, Sevani, care vara când dacea taran, seniac ne neinsuistaliste, încă vortech, petche, apri, e caf, et jamana ca orpa pan manchetă. În derițel, e ca în zer că să hmețin, care ne steți încnați în gânați Moscova, Nicole ne ca caravaruțiu. De Pavlik Manukian e țel lăsăin, de asta este făcan. Șadman Ailkele, de Nicole încă ține zi biliamana. Nicole Pahpan vumer pe Tuțian Gomis, Nicole finanța vor vumer pe Tuțian Gomis, șad, harust martă el. E te asem Mikhail Minasian asuma tasătarii, e soscai hamar, pogem tăvelidan.
vor chosi soscai masin, tasa tari, asta nu e. Isk șarcă, șarcă, cuța cad, n-ai ofkerent tavel. Ofkerent tavel. Ideea înseamnă pata hakan taga ciere, ideea înseamnă taga naegel, vor naiev, hamankela, Turcia, Britania, mius, ana ne lida masova ekel, armen ne lida masova ekel, araiki ne sens ktecin ideea înseamnă pogamul taga era senk, dar se ne hima vor ne gura adrbejan, arcahin, asid ghesket, hingetari, am vrut gazem talis. Ceana parnele sarcume, micaneate, gorțara, nemberium, denum sarcume. Inci vor ușuma ca ia snelu arțahi, iotana nu mere arab chidic, e si cea bănacțiune unui arțahi. Arțahi, iotana sunt hazard bănacțiune unui țoh, ai te hamainke. Mi-ad meț hamat iluțiune, mi-ad lav normal, meț hamat iluțiune. Vor naha ga unui caravarțiune, unui azganjo, unui ce se suni, te bugenet, etinci paște unerie, unde mihat, prefecter pe tângher. Mihat prefect e tam ince nailu de nelu cazma. Mihat helați cazma că pișmar te tam ince încan aveli la stehțe, ca net hăscaia can caruță pahelă. Et can paștonia eu ahrani cu benzinul ce ghidem SSSSS gumarnere văcearele vor. Et amboș gumarnere care le dănel. Jorti bare că ți-a în hamar social la can hântinerii hamar am văt angu ți-a în hântinerii hamar sparazinuția în hamar. Ce hima adărbegeană asuma Căci mi-am cam înțeles, demițel, 5 miliard, 10 miliard, de pogere, în demiți, în ștovele, ne tarten, bajanvel, am încep Nicole, ne la bajanvel, Nicole, ce tu e la bajanvel, Hadrutov, Șușie, Obanov, e tascața. Ima, e te paimande, ne nici pe că arbi. În ce n-a nelor, în ghesu, dugite, în cât arți poate să-n. Erec, havac fumen, eu. Erec, el de la ore havac felul, harțem talis, de la ore erec, poate le-ați înțeles, tariu ches. Ես տարիու կեսում երեք եկավ հասավ այդ պահը, ինչ եք ուզում, ես անորոշությունը խորտակելու է բոլորին, դեռ 19 թվականին առիթներ եմ ունեցել հարցազրույցներում, ասում ենք, որ Հայաստանի մասին է խոսքը, եղբայր, Արցախը տրված է, Արցախի հարցը լուծված է, որոշված է, կգտնեն պիսրին, կգտնեն, կբերեն մեկին, որը որ բացարձակ խնդիր չունի, մի օրվա իրա կայֆեր, իրա լավ ապրելու կամ իրա, չգիտեմ, կենսագրության կամ իրա սերունների բարեկեցության համար, կգա կստորագրի, ինքն էլ գիտի, հավիտենական չի, հիմա էս էր, դե վերջապես մարդիկ, որ գնում են իրանց պայթաստում են, տրակաստում են, ինչ, լսնում են, չէ, գլուխը լսնում են, պահում են, պատրաստում են, ասում են, ընտանիքդ էս է, էս է, ապահովված էս ամեն, չէ, այդ մարդը նստում է ինքնաթիռը կամ մեքենան գնում, մտնում է դեսպանատան կամ մի հատ առևտրի ինչ-որ շենքի մեջ, տրակաստում է իրան, պայթաստում է, հիմա իրանց այդ կամիկաձեն Նիկոլնա բերել են, դրել են, Նիկոլի շուրջը իրանք բոլորը դար իրենց թվում է, թե դարել են հրեշտակներ, հասկանում ես։ Դա տեն չի, այդ թիմը, իրենք միասին այդ թիմով աշխատում են։ Այսօր մենք պետք է Հայաստանի հետ միասին փրկենք Արցախը և առաջնային Արցախը ինքը լավ կլիներ, որը ես բացառում եմ, ես փուլին չի լինի, Արցախի անկախության ճանաչումը, բայց Արցախը մենք պետք է փրկենք։ Շնորհակալ բաղաշանյան։ Ես լավ շնորհակալ։ Ես հիշեցնեմ, որ զրուցում են Երևան 2008-ին նախաձեռնության ղեկավար Հովհաննես Շահինյանի հետ, տեսություն կանդիպենք։